Սուրեմն, բարիօր, նորից ժողովուրդ ջան, սաղիթ։ Եկավ ժամանակը, որ մենք նորից անենք PUBG Mobile-ի տուրնիր։ Ուրեմն այսօր ամսի քանիս դեր շրուպ։ Այսօր ամսի 10-նա, չէ՞։ 10-նա, հա, 10։ Այսօր շաբաթը արդեն, չէ՞։ Վաղը կիրակի, այսինքն։ Այսինքն լույսը բացվի շաբաթը, всё։ Շաբաթը, ուրեմն PUBG Mobile-ի տուրնիրը կանենք շաբաթ, կիրակի, երկու շաբաթի, 3 օր ժամանակ, այսինքն 3 շաբաթի, շաբաթ, կիրակի, երկու շաբաթի, 3 օր։ 3 շաբաթի օրը կանենք տուրնիրը, ուրեմն ժողովուրդ ջան։ 3 շաբաթի օրը 3-ը ժամը էլի 8-ին։ Թե ավելի շուտ անեմ, չէ, 8-ին, 8-ին ձեր ժամով շատ հարմար է, որովհետև 2 ժամ մաքսիմում տևի։ Դպրոց, առավոտը, ընդ է ինստիտուտ, ուսումնարան, չգիտեմ, ընդ է ժամը 10-ին է կնեք, նորմալ է։ Ուրեմն ժողովուրդ ջան, 3 շաբաթի օրը, ժամը 8-ին, PUBG Mobile-ի հայկական տուրնիր։ Չենք առանձնացնում իրար հետ հեռախոս ու կոմպ, ժողովուրդ, որովհետև թող տուրնիրը լինի նորմալ մեծ տուրնիր։ Վերջի վերջո ոնց չի, որ կոմպով խաղացողները ալինթը լինեն անում։ Հեռախոսով արդեն դուք հարմարվել եք, շատեր հետ ինձ նամակներ եք գրել, որ կապ չունի իմ համար, ես կարամ հեռախոսով խաղամ կոմպերի դեմ, որտեվ ես հարմարվել եմ, ես տենց է իրանց կկրեմ և այլ և այլ։ Ուրեմն եկեք և կրեք, ինչ կարամ ասեմ, նայեք, ուրեմն ժողովուրդ, ուշադիր լսեք, որ պատմություն չդառնա, որ էլի չգրեք, էսք չի, այն չի, վեկա ջան, խնդրում եմ, ես էսի սխալ եմ գրել, այնի սխալ եմ գրել, ես դրա չգիտեմ ինչքան մարդ կհավաքվի, ձեզնից ամեն ինչ կախված, ինչքանով կհավաքվեք, ինքանով կանենք տուրնիր, չեք հավաքվի, չենք անի, դուք եք գրել, որ տուրնիր եք ուզում։ Ուրեմն այս անգամ պետք է մրցանակային ֆոնդը լինի նորմալ ֆոնդ, ուրեմն 100 ռուբլի մասնակցելու համար, նայեք, դոնատ եք անում, դոնատում նշում եք ձեր նիկը ու մեյլը, մեյլի սիլկեն չէ, մեյլը ժողովուրդ, մեյլի սիլկեն որն է, ասենք Աշոտ Գրիգորյան շնիկ մեյլ գետ.ru, այդ է մեյլը, մեյլի սիլկեն ասում եք, դուք եք ասում, մեյլի սիլկեն թե մեյլը, ինչ ասեմ, մեկա վերջում ինչ-որ հիմար հարց, ինչ-որ մեկը ունենում, մեյլը, դոնատ եք անում, դոնատում նշում եք ձեր նիկը ու մեյլը ժողովուրդ, դոնատ եք անում ուղիղ 100 ռուբլի, չնայած որ դուք 100 ռուբլի եք դոնատում, մի մոտ նստում է 70-ը, նենց որ հետի կարելի ասել, դաժե վնասով եմ ես այդ ֆոնդը անում, որտեվ դուք ինչքան որ շահում եք, ես հենց ուղիղ այդքան եմ ձեզ փոխանցում, բայց հետի էջ, նայեք, դոնատ եք անում, դոնատում անում եք 100 ռուբլի, ուղիղ 100 ռուբլի, 98-97 չէ, 100, ու դոնատի մեջ նշում եք ձեր նիկը ու մեյլը, դժվար բան եմ ռուբո ասում, հա ռուբո ջան, դոնատում նշում եք մեյլը ու նիկը, նայեք քանի անգամ կրկնե, արեցիր դոնատ, գրեցիր 100 ռուբլի արել ես, անունը տեղ դոնատում գրած, անունի տեղը քո անունը գրի, կամ չգիտեմ ինչ ուզում ես գրի, անունի տեղը չեն գրում, նամակ գրելու տեղ կա, գրեք նիկ, գիզ դրեք, գրեք եսի միջ, դե X smart, հետո գրում եք, տեղ եք բաց թողում, գրում եք mail ու mail-ն եք գրում սիրուն ձեր, որ խաղից ընդամենը տուրնիրից 5 րոպե առաջ ձեզ նամակ գա, ոչ թե այդ վաղթ, դուք շատերը գրում են, ինձի չի եկե նամակ, վեկա ջան, ասխի պտի գա, 7 օր առաջ կեզ նամակ պտի գա, որ ինչ, որ բաժանես ծաղին 50 հոգի գան մասնակցեն, չէ, տուրնիրից մի քանի րոպե առաջ նամակը կստանաք, միանգամից կմտնեք, ամեն ինչ պարզ էր, ամեն ինչ հասկանալի բացատրեցի ժողովուրդ ջան, 3 շաբաթի օրը կլինի տուրնիրը, մուտքը 100 ռուբլի մասնակցելու, այսքան բան ժողովուրդ ջան, տուրնիրը կլինի այս անգամ, մտածում եմ դուո լինի, պրոբլեմ չկա, թող լինի դուո, շատ մարդիկ գրել էին այդ մասին, սա տուրնիրը դուո է, կարակ ձեր ընկերոջ հետ մասնակցեք, 200 ռուբլի կարակ դոնատանեք, կամ չգիտեմ, եթե առանձին առանձին եք դոնատանելու, դոնատում նշեք
Համ, բայց լավ կլնի մի բանը, ցանկալի է որ 200 ռուբլի անեք ու երկուսի տնիկերը գրեք ու մեյլերը, բայց եթե առանձին առանձին 100-100 պետք է անեք ձեր դուոյով, ուրեմն գրեք ում զույգն եք, հասկանալի է, հետի բայց դժվար հասնելու է մեր գործը, եթե կարակ 200 ռուբլի արեք, երկուսի համար միանգամից ծախ տվյալները գրեք, եթե չեք կարող ինձ ահավոր ձեր համար բարդ է, չգիտես խի ձեր համար շատ բաներ ահավոր բարդ է, պրիմիտիվ բաներ, ուրեմն հաթա տարեք, ուղղակի գրեք, ես խաղալու եմ SS մարդու հետ, SS մարդու նիկը գրեք, օրինակ նիկը ոչ թե անունը, ես խոսքի իմ նիկը S է, ես խաղալու եմ S նիկի հետ, հասկանալի եմ ես ասում, չէ, վիդեոն ուշադիր կնայեք, 56 անգամ նայեք, եթե վատ եք հասկանում, 56 անգամ նայեք, կհասկանաք ու չսխալվեք, ավել պակաս փող չուղարկեք, ավելը կարակ ուղարկեք դուխով, պակաս փող եղելա չեք մասնակցելու տուրնիրին, մեյլը սխալ եք գրե չեք մասնակցելու, ոչ մեկ չկապնվի ասի մեյլը սուղում եմ եւ այլ եւ այլ, նիկը սխալ եք գրե իզիս չնեղանաք, ծոր ուշադիր ժողովուրդ ջան, ամեն ինչին ուշադիր, իրար հետ համել նորից կրկնեմ սիրով հարգանքով, սիրում եմ ձեզ սաղիտ, երբ որ ամեն ինչ նորմալ ու խելքը գլխին մարդիկ շատ են, կհանդիպենք, եթե տուրները կկայանա, եթե շատ մարդ կմասնակցի, գոնե 40 հոգի, շատ միշտ դուք 100 հասնում եք, բայց գոնե 40 հոգիք դզվի, տուրները կայանում է, ալ ճիշտ կայանալ է, 10 հոգի էլ դզվեք, ձեր համար կանեմ, ես կայացած մտածում եմ, որ լավ տուրներ էլի, թե չեն ես չի, որ 10 հոգի դզվեց, ասելու եմ չէ, տուրներ չի լինում, 40 հոգի մինիմում որ դզվի, բոմբա, թույն տուրներ կետը, այսքան նեի ուզում ասեի ժողովուրդ ջան, 3-7 օրը Հայաստանի ժամանակով 3-ը ժամը 8-ին կկայանա PUBG Mobile-ի տուրնիր, սահպացատրեցի ձևերը, նայեք վիդյոն, եթե չեք հասկացել, մի քանի անգամ նայեք, կտենաք, կհասկանաք, կարևորը ուշադիր, Սյո ժողովուրդ ջան, այսքանը ձեր նամակների, ձեր խնդրանքների հիման վրա էլի կազմակերպեմ տուրնիր, ու ոնց շոգում հրը շատ ենք կազմակերպելու, որտև շատ եք սիրում դուք այս պրոցեսը, PUBG Mobile խաղացողները շատ են ուզում, Սյո դուո տուրնիր, սպասում եմ մասնակիցներին, տենամ ինչքան կան, ինչքան չկան, դավայ ձեր ժողովուրդ ջան, խզարեք հենց հաջորդ ստրիմից սկսած, հենց ստրիմանեմ կարակ արդեն ձեր դոնատներն անեք մասնակցելու համար, դավայ ծի